Brokkie Knaat und mal den Nein, Brokkie Knaat! Ein solches Überleg, das durch dein Mitschutz nehmen. Ich sage dir dann, ich kann mal werden. Mama, ist die Stadt Gnatka? Das ist der Max. Auf dich. Kutsch, guck, der Nazi. Mama, ist die Stadt Gnatka? Das ist Auf dich. Die Mama ist die Stadt Bernadette. Հավաքեն եւ նրանց անունները կասենք։ Համաձայն ես, Մարինկա։ Ինչ է դա։ Ճիշտ է։ Այ այդպես արագ քշում են, չէ՞, մոտոցիկլետը։ Որտե՞ղ են գնում մոտոցիկլետը, վերցրու։ Ինչ է դա։ Մեզ մնաց մի քանի բան սովորենք, հա? Նամ։ Դայս մանորից ասենք։ Ինչ է սա։ Աթափարեք։ Դեց ուս դել փոքրիքների։ Ասենք։ Այ այդպես, ավրեք։ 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 Սա աթափարեք։ Մոտոցիկլետը դա մի անգամ էլ չի դեր մոտոցիկլետը։ Ապրես։ Հիմա տրակտորը չի։ Հիմա ավտոբուսը։ Դու դեղի ունի ավտոբուսը։ Սարա դերինա։ Ճիշտ է։ Արի, դու էլ ավտոմեքենան չի դեր, հա՞։ Այ հիս փոքրիկ ավտոմեքենան չի դեր։ Ադոնա։ Արի, ասա ավտոբուս։ Ապրեն։ Արի, ասա նավակ։ Նավակ։ Ասա դինամի։ Վազաչակ։ Ապրեն։ Դարի նել է զովում։ Մարինկա, հիմա ուղղակի ուտի։ Սա ուղղակի։ Ապրես։ Հիմա ճուկ-ճուկը ծիծ, հա։ Ապրես։ Հիմա կգնենք նորից։ Մարինկա, ցույց տուր հրթիռը։ Հրթիռը ո՞նց է թռնում։ Այ դու արագ թռնում ես, չէ՞։ Ճիշտ է, դու ի՞նչ հրթիռը տեղը։ Հիմա ինքնաթիռը։ Հիմա ցույց տուր ինքնաթիռը։ Ինքնաթիռը։ Այո։
Tienen que hacer Twister, ¿eh? Si más Twister, otra parte. Venga, ¿qué es el espacio de colores? ¡Are! ¡Me capo, Fitness! ¿Qué es lo que es? ¿Ugatir? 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 Abre. ¿Qué es esto? ¿Navaga? ¿Qué es navaga? ¿Qué es esto? ¿Navaga? ¿Qué es esto? ¿Qué es esto? ¿Qué es esto? ¿Baga? ¿Qué es esto? ¿Qué